Գրեթե 2 տարի է անցել, ինչ ամբողջ աշխարհի աչքի առջև մի քանի 100 խուլիգաներ տերորի ենթարկեցին Հայաստանի ամենաբարձր պետական կառույցները։ Իսկ Արարատ Մերզոյանին գրեթե հասցնելով մահվան դուրը, իսկ այդ ամենից հետո ԿՊ կուսակցությունը 2021 թվականին նոր խորհրդանական ընտրություններին ստացավ բացարձակ մեծամասնություն, պողպատե մանդատ, բայց այսօր նոր պաշտոնապես ականատես եղանք, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ի տերորիստների ոհմանքից ընդամենը 2-ն են դատապարտվում։ Իսկ ուր են մնացած 200 գումարած խուլիգանները, իսկ միգուցե նրանք Ֆրանսիայի հրապարակի վրաների տակ են թաքնված։ Հետգրություն. Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր մնացական Մարտիրոսյանը հրապարակեց 2020 թվականի նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշերվա զանգվածային անկարգությունների գործով դատավճիռը։ Դատարանը գործով ամբաստանյաններ Անդրի Սեդոյանին և Կարեն Մարությանին մեղավոր է ճանաչել իրենց առաջադրված մեղադրանքներում։ Կարեն Մարությանը դատապարտվեց 6, իսկ Անդրի Սեդոյանը 3 տարվա ազատազրկման։ Անդրի Սեդոյանը նաև կվճարի տուգանք 500 000 դրամի չափով։ Կարեն Մարությանը և Անդրի Սեդոյանը մեղադրվում են 2020 թվականի նոյեմբերի 10-ին Երևան քաղաքում բազմաթիվ անցանց հետ միասին ջարդերով, գույք ոչնչացնելով և վնասելով զուգորդված զանգվածային անկարգությունների մասնակցելու, ինչպես նաև Անդրի Սեդոյանի հետ նախնական համաձայնության գալով Հայաստանի Հանրապետության կառավարության շենքի թիվ 218, 219 և 402 աշխատասենյակներ ապօրինի մոտ գործելու խոշոր չափերով, ուրիշի գույքի բացայտ հափշտակություն կատարելու համար։ Նյութը Հայկ Թորյանի Facebook-յան էջից։ Հրապարակախոս Նարին Փայլակյանը գրում է. Նորություն չէ, որ Սեր Սարգսյանը Ռոբերտ Քոչարյանը թքած ունեն Հայաստանի ապագայի վրա։ Մեր պետությունը այս երկուսին պետք է եղել միայն սեփական շահի համար։ Եվ միշտ հիշեք, դրանք ինչքան էլ որ ատում են ինձ, քեզ բոլորիս, միմյանց ավելի շատ են ատում։ Սրանց ատելությունը իրար հանդեպ այնքան մեծ է, որ անգամ ընդհանուր շահի համար չկարողացան ուժերը միավորել։ Ռոբիկը գցեց Սերժին, հիմա Սերժի հերթն է։ Նարին Փայլակյան։ Խորհրդային Միության կենդանության օրոք իտալական մաֆիայի պարագլուխներից մեկին հարցնում են, թե որ երկրում է անհնար մաֆիայի գոյությունը։ Սովետական Միությունում, պատասխանում են նա և ավելացնում, որ այդ երկիրը ինքը մաֆիայի կառուցվածք ունի, իսկ մաֆիայի ներսում մի այլ մաֆիա չի կարող լինել։ Խորհրդային պետության փլուզումից հետո շատ երկրներում շարունակեցին թակավորել սովետական մաֆիայի պտուտակները։ Էլի գլխավոր դերում Ռուսաստանն էր և մինչև այսօր։ Այնտեղ ոչ միայն մաֆիան, նույնիսկ այլախոհությունը չի կարող ծիլեր արձակել։ Ամեն ինչը Պուտինների խիստ հսկողության տակ է և նրանք են թելադրում, թե ով է գլուխը, որ կողմ շարժի, չի ենթարկվողներին էլ կամ շարքի ցանում են կամ վերացնում։ Նավալնին. Չնայած այս մարդու անկեղծությանը և արժեքներին չեմ հավատում, արդեն տևական ժամանակ անմարդկային ճնշումների ու հալածանքների է ենթարկվում։ Նեմցովի հետ երկար չխաղացին, ուղակի վերացրեցին։ Մեկն էլ կար, կներեք անունը չեմ հիշում, դումայի պատգամավորի ամուսինն էր, փախավ Ուկրաինա, բայց նրան էլ Կիևում վերացրին։ Քսենիա Սապչակին էլ հաճույքով կսպանեին, եթե նա չլիներ Պուտինի մտերիմ ընկերոջ Անատոլի Սապչակի դուստրը։ Պուտինները Ռուսաստանից բացի վերահսկում են նաև Խորհրդային Միության նախկին հանրապետությունների պետական մաֆիաներին։ Եվ եթե Բալթան երկրները կարծես թե վերջնական են ազատագրվել Ռուսաստանից, Վրաստանի ապագան դեռևս անորոշ է։ Թավշյա հեղափոխությունը ուղղակի սառը ցնցող էր ռուսական մաֆիայի համար, որովհետև մեր երկրում ժողովուրդը իշխանությունը իր ձեռքներ վերցրել և նախկին մաֆիոզ իշխանությունները շոկի մեջ էին ընկել, բայց կա մի բայց, որի պատճառով երկիրը մինչ օրս ցնցումներ է ապրում։ Դեռ հեղափոխության հաղթանակի առաջին օրերին հայկական մաֆիոզները պետք է ձերբակալվեին և խիստ պատժվեին։ Դա պետք է անեին հեղափոխության ուժի և իրավունքի միջոցով, և երկիրը պետք է մաքրեին նախկին թալանչիներից ու ապօրինի հարստացածներից, բայց չարվեց, որովհետև հեղափոխության առաջնորդը մտածում էր ամեն ինչ օրենքով անելու մասին, որպեսզի իրենից հետո երկիրը չընկներ նախկիններին պատժելու տևական շրջապտույտի մեջ։ Հիմա ունենք այն, ինչ ունենք։ Մաֆիան արդեն դուրս է եկել շոկային ցնցումներից, համախմբել է ու հարցակման է անցել։ Այսօր էլ ուշ չի անել հեղափոխությունից անմիջապես հետո չարածը։ Այս հարցում հապաղել չի կարելի։
Տունտունի կխաղան մաֆիայի հետ, վերջինը ժամանակը շահի, ավելի կհզորանա եւ գուլ կտա թե երկիրը, թե իշխանություններին եւ թե ժողովրդին։ Պետք է մի բան հաշվի առնել, նրանք մենակ չեն, նրանք գործում են Ռուսաստանի եւ Ադրբեջանի մաֆիաների օժանդակությամբ եւ հովանավորությամբ։ Դավիթ Ղամբարյան։ Պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Տիգրան Աբրահամյանը իր Facebook-յան էջում հրապարակել է գլխավոր շտաբի նախկին պետ Մովսես Հակոբյանի հարցազրույցից մի հատված ու գրել. Գլխավոր շտաբի նախկին պետ Մովսես Հակոբյանը հարցին, թե քաղաքական զարգացումներ են տեղ ունենում երկրում, կտրուկ պատասխանել է. Ինձ հետաքրքիր չի, ինձ հետաքրքիր է բանակն ու Արցախը եւ մեր պետության սահմանները։ Մնացածը սաղ ուզում են իրար ուտեն, ինձ հետաքրքիր չի։ Մոսես Հակոբյան, ինչ է նշանակում, մնացածը սաղ ուզում են իրար ուտեն։ Դու հասկանալով ես խոսում, գիտակցում ես, թե ինչ ես խոսում, թե սկսեմ խոսել բաների մասին, որոնց մասին ժամանակ դեռ չի եղել։ Գոնե բերաներդ փակեք, տեղներդ նստեք, ես ինչ մարդկանց զանգվածային վիրավորելու ձև է, դրա տեղը գա, այնքան կասեմ, այնքան կհիշեսնեմ, կյանքներդ, դեմներդ կգա։ Արցախի, բանակի, սահմանների մասին մտածող այսպիսի հայտարարություն չեր անի, որովհետև օրինակ Ֆրանսիայի հրապարակում հավաքված մարդիկ ազգային հարցերի ու առաջին հերթին Արցախի ինքնորոշման իրավունքի, բանակի վերականգնման, արդիականացման եւ սահմանների անառիկության համար են պայքարում։ Սա էլ Սուրեն Պապիկյանին գովելու երկրորդ փուլն է, թե դեռ չես հասկացել, թե ում հետ գործ ունես։ Այնպես ես խոսում, ոնց որ մենք ենք Նիկոլի գլխավոր շտաբի պետը, վերահսկողականի պետն եղել, Նիկոլի հետ ուղաթիրով վոյաժների գնացել ու բանակի շոուների մասը դարձել։ Հուսով եմ, որ այս թեմային այլևս չեմ անդրադառնա, գրել է պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Տիգրան Աբրահամյանը։ Դերևս 2019 թվականին ԱԱՀ նորենի պաշտոնից ազատվելուց հետո Արտուր Վանեցյանը քաղաքական նախաձեռնությամբ հանդես եկավ եւ ստեղծեց հայրենի կուսակցությունը։ Ուշագրավ է, որ առաջիններից մեկը, ով կանգնեց Վանեցյանի կողքին, դա Սոս Հակոբյանն էր։ Թերևս շատ քչերն են տեղյակ այս երիտասարդի տխրահրչակ անցյալից։ Հայտնենք, որ ժամանակին Սոս Հակոբյանը Կարկարուն հանրապետական էր, սակայն կար ժամանակում հասցրել էր ժողովրդական լեզվով ասած գործի տվողի համբավ ձեռք բերել, ինչի պատճառով էլ հանրապետականից վտարվեց, իսկ Վանեցյանի քաղաքական դաշ մտնելուց հետո տեղ գտավ իր գրկում։ Թերևս պետք չէ զարմանալ, նմանը նմանին է գտնում, քանզի նույն Վանեցյանին էլ ժամանակին մորքուր էին անվանում։ Իդեպ մեր տեղեկություններով հին հանրապետականները իրենց նեղ շրջանակներում այժմ Սոս Հակոբյանին անվանում են մորքուրի գործտվողը։